Հայաստանում ցեմենտի արտադրությունը դարձյալ վտանգված է, Իրանում գինն անբնական ընկել է։ Արդյունքում մենք հնդիր ենք ունենում, որ չնայած նրան, որ հրավորությունները պահպանվել են, պահանջարկը իջել է, այսինքն գինը ներքին ընկել է։ Սա կարճաժամկետ երևույթ է, այսինքն ինքը կառուցվածքային լուրջ փոփոխություններով պայմանավորված չէ եւ ինչ որ ժամանակ հետո վերանալու է։ Ըստ այդմ կառավարությունը առաջարկել էր, որ մենք այդ ժամանակավոր երևույթից մեր կառուցվածքը տնտեսական պաշտպանելու նպատակով ոլորտակիորեն բալանսավորենք բաները, մեր տնտեսվարողների մրցունակությունը հենց այս տուրքի ներմուծմամբ։ Կառավարությունն առաջարկում է երկարաձգել ներգրվող ցեմենտի համար պետական տուրքի գործողության ժամկետը։ Նախորդ տարի ընդունած իրավակարգավորման համաձայն ներգրվող ցեմենտի 1 տոննայի համար սահմանվել է 14,000 դրամ պետական տուրք, ներգրվող կլինկերի համար պետական տուրք չի սահմանվել։ Նրանից հետո, որ մենք տուրքը ոնց որ իրար սկսեցինք իրարել, ցեմենտի ներմուծումը որոշակիորեն կայունացավ։ Իդեպ Իրանից ցեմենտի կլինկերի եւ մի քանի այլ ապրանքատեսակների ներմուծումը թույլատրվելու է։ Կոնկրետ կլինկերը ինչ ծավալով է ներմուծվել Հայաստան, ինչքան է աճել ծավալը։ Մեր ցեմենտի տեղական արտադրողների մոտ, ովքեր որ արտադրում են ցեմենտ, իրանց մոտ ինչ շարժա տեղի ունեցել։ Հիմա դա կարող է լինի արտադրության ծավալների նվազեցումով, դա կարող է կապված լինի աշխատատեղերի կրճատումով, շինարարության աճի հետ նաև, ինչքան է շինարարությունը մեր երկրում, քան տոկոս է աճել, դրա հիման վրա դուք ասցիք ցեմենտի արտադրությունը 6% աճել է, ճիշտ է։ Դա հենց ցեմենտի արտադրություն, հենց արտադրությունն է 6% աճել։ Հիմա ինձ հետաքրքիր է, օրինակ ինչքան է պահանջարկը ավելացել, որի հիման վրա ասենք 6% տեղական է, եւ նույնը նաեւ կլինկերի մասով։ Կլինկերը զգալի աճել է, շինարարությունը 4.5%-ով աճել է, ընդվորում հետաքրքիր է նրա, որ մեր մոտ այս տարի շինարարությունը մարզերում ավելականին զգալի աճույց տվել։ Ոսել եք մարդկանց հետ, գիտեք, օրինակ աշխատատեղ կրճատվել է, արտադրամաս փակվել է, թե չէ։ Շատ ենք ասել սրա մասին, չէ՞, կլինկերը ոն ցեմենտի արտադրության մոտավորապես 90%-ն է։ Մի հատ տնտեսվարող ունենք, որը խնդիրներ ունի, ու որը ռիսկային է, որ կեսը կարելի ասել մոտավորապես այդ պոտենցիալի արտադրական, այդ մի հատ տնտեսվարողն է, որը խնդիր ունի։ Մյուսը ոնց որ ծավալները ավելացրել է, ու աշխատատեղերի տենց կրճատման մասին ինքը սիգնալ չի տվել։ Հայրենական արտադրողին պետք է պաշտպանել, հայտարարում է Սերգեյ Բագրատյանը։ Հիմա պաշտպանելու ձևերից մեկը հենց հիմա օպերատիվ շտաբը իր տնտեսական բլոկով պիտի հրավիրի բոլոր արտադրողներին, հայրենական արտադրողներին, բոլորի հետ պետք է աշխատել, ոլորտ առ ոլորտ, գույքագրել խնդիրները, գույքագրել ինչ ենք անում այս ռեժիմում գոյատևելու համար, պետությունը ինչ հոգացում պիտի ցուցաբերի արտադրողի նկատմամբ։ Այս խնդիրները մենք պետք է լուծենք, եւ առաջարկում սրանից հետո տնտեսական օրենքները, պարոն Ավանեսյան, չբերել 2 ամսով, 3 ամսով, սրանք արդարացված չեն։ Հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց նախագծին, ըստ այդմ ցեմենտի արտադրության պետական տուրքը 1 տոննայի դիմաց կպահպանվի 14,000 դրամի սահմաններում առայժմ մինչև դեկտեմբերի 31-ը։ Հանձնաժողովականները նաև բավական բուրն քննարկեցին իմ քայլի պատգամավորների նախագիծը, դրանով առաջարկվում է դադարեցնել մետաղական օգտակար հանածոների արտահանման նոր թույլատվությունների տրամադրումը մինչև 2021 թվականի դեկտեմբերի 31-ը։ Այդ ընթացքում պետք է կատարելագործեն ընդերք օգտագործման ոլորտը։ Հրատապությունը պայմանված է նրանով, որ ներկայիս ընդերքի օրենսդրությունը չի բխում պետության շահերից։ Խոցելի է դարձնում պետությանը ցանկացած իրավիճակում, հատկապես երբ գալիս է որևէ իրավահարաբերությունների վեճերի հարթման փուլը։ Իմ քայլից Հայկ Սարգսյանը առաջարկեց հետ կանչել նախագիծը։ Նախագիծը հետ չեմ կանչելու, ոչ էլ համահեղինակները, քանի որ չափազանց կարևորում եմ այս նախագիծը։ Պարոն Թունյան, կներեք մի կարճ ռեպլիկա։ Չէ, մտքերի փոխանակության ժամանակ էլ ես գիտեմ, որովհետև հետո դա ինչի է տանելու, բերեք ցուցումներ չտանք մեկս մյուսին ու շարժվենք հասկանալու։ Հեղինակների մոտ ինչու է նման անհրաժեշտություն առաջացել, հարցին անդրադարձավ ԲՀԿ խմբակցության պատգամավորը։ Որպեսզի դա հասկանանք, որտեղից է այս նախագիծը առաջացել, պետքա ընդամենը նայենք, թե արտադրական վտանգավոր օբյեկտներում այսօր քանի փոչամբարա գրանցված եւ փաստացի քանիսը կա։ Եվ պետքա հասկանալ, արդյոք այսօր որ 16 փոչամբարա ընդամենը գրանցված դժվար էր կամ ինչ-որ օրենսդրական բարեփոխումների հետ կապ ուներ,
որպեսի ինչքան որ մենք փոչամբար ունենք, փաստացի այդքան փոչամբարը մենք այսօր ֆիքսած ունենայինք մեր արտադրական վտանգավոր օբյեկտների ռեյեստրում։ Անձամբ իմ առաջարկն է եղել վերընթաց փոչամբարները ենթադրենք արգելենք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում։ Կառավարությունը իմ քայլի նախագծին դեմ է, այն 10 տարով հետ կգցի ոլորտը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։